Բոլորին բարի երեկո։ Չգիտեմ ինչքանով է ճիշտ էս լայվ անելը, ուղղակի մի հատ մի ընդամենը մի թեմայի շուրջ, էլի։ Ուզում եմ խոսամ, նոր պրոստը տեսանյութ նայեցի։ Գլուխս շատ փիս ցավում է։ Որտեղ տեսանյութի մեջ երևում է ոմն գեներալ, ֆեյսբուքյան օգտատերերը տվյալ հերոսին կոչում են Կարեն Շաքարյան։ Ես չեմ էլ ճանաչում ով է։ Կարեն Շաքարյան, որը հանդիսանում է Արցախի Հանրապետության երբեմնի գեներալ կամ երբեմնի Արցախի Հանրապետության գեներալ, հա, որպես տարբերակ։ Ու նույն անուն ազգանունը կրող անհատականությունը գտնվում էր այն մարդկանց կողքին, ովքեր եկել էին վեհափառ մերժելու, տենց ձևակերպեմ, հա, ովքեր ղազագիր են ստորագրել, որից մեկը Արցախի թեմի առաջնորդը, ու հետաքրքիր է, մի անգամ էլի ասել եմ, Արցախ չկա, բայց Արցախի թեմ կա։ Ամենամեծ աբսուրդը, Արցախը չկա, Արցախը Ադրբեջանի տարածքում է, հա, Ադրբեջանի կազմի մեջ է։ Բայց գոյություն ունի Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես։ Երբ որ ասում եմ Վրթանես, պատի տակ ձվերխանես, կամ տրորեմ, վույ վույ անես։ Էդ հա Տեր Վրթանես։ Բայց լավ, ասում եմ, դե հոգևորական է, էս է, էն է, բան չասեմ, էլի, ինձ շատ կոպիտ չեմ ուզում անդրադառնամ հոգևորականներին։ Այն ակնկալիքով, որ միգուցե մի գեղեցիկ օր, որպես տարբերակ, իրանք կհասկանան ինչ են անում իրանք, ինչ ուղի են բռնել, էլի, նզովյալները։ Նզովյալ եկեղեցական տերմին է։ Չնայած իմ ֆեյսբուքյան ընկերներից մեկն էլ անձին նզովյալ անվանում կատակով։ Բայց հիմա ուզում եմ խոսամ սենց զաուշնի քո հետ, Կարեն Շաքարյան։ Եթե ճիշտ էին գրել քո անուն, ազգանուն, հայրանունը։ Որպես ինչ էիր եկել միացել այդ մարդկանց։ Դու քո նախկին պաշտոն, հա, տենց որ գրել են մարդիկ Արցախի խերոս, խերոս էլ գրել են, լավ են, հա, ճիշտ են գրել։ Արցախի խերոս եւ գեներալ Կարեն Շաքարյան։ Ինչ ես եկել կայն այդ մարդկանց կողը։ Դու էլ ես պահանջեմ Կաթողիկոսի հրաժարականը։ Հա, Կարեն Շաքարյան։ Ես ուզում եմ հասկանամ, ընդամենը քեզ մի քանի հարց, էլի, քեզ ու նմանատիպ մարդկանց, ովքեր ներկայանում են իբր թե գեներալի ծերտ, գեներալի ծետ չէ, գեներալի ծերտ։ Ծերտը գիտես որն է։ Այն որ ծիտն կքակա։ 25 պլյուս կարա լինի սրա մեջ ու պտի լինի։ Եկել ես Կաթողիկոսի հրաժարական ես պահանջում։ Դու լինելով արցախցի գեներալ։ Նախ, հարց համար առաջին։ Եթե դու իրոք քո հոգով, քո էությամբ գեներալ ես, այլ ոչ թե ձևական պագոն կրող, Արցախն ուր է։ Կամ դու ինչ ես կենդանի։ Ինչի պարկած չես Եռաբլուրում այդ տղեքի կողը, եթե դու իրոք գեներալ ես, էդի մեկ։ Չէ՞ որ գեներալը, հրամանատարը նրա համար է, որ առաջնորդի զորքին Արսեն Սամվել Բաբայանը մարտական առաջադրանք տա ու զինված ուժերը կատարեն այդ մարտական առաջադրանքը։ Կարեն, ինչ Շաքարյան, ակնոցները դրել ես, ուրա։ Ես չկռամ, արդեն հեսա տրակ եմ, որ փուչ անեմ։ Ուրա ակնոցներս։ Ակնոցները դրել ես այդ կեպիդ, այդ պալտոնդ խակել ես, այսենց, այն շպակլյակի պալտոնդ։ Դու մտածում ես քեզ մարդ չճանչցավն, դե։ Խա Կարեն Շաքարյան։ Էս ակնոցներ հորի ես դրել, ես կդնեմ, երբ որ արևա կեղի, խա։ Կամ երբ որ իմ ֆեյսբուքյան ընկերների հետ ես խոսքի մուզիկա լսելով կեթամ Ա կետից Բ կետ։ Դու որ ակնոց ես դրել, ակնոցով գեներալով մի շարք այլ բոզի տղեքի հետ չհանձնել է Արցախը։ Խես եկեք այն հետ, է։ Հա։ Ես կարդարացնեի ու քեզ բան չէի ասի։ Եթե օբյեկտիվություն։ Ում որ ում եկել եք դուք մերժեք, ում ուզում եք դուք ինքն գնա հանգստի, դուք մի խումբ ճնճուլապաշտներով որոշեք, թե հայ ժողովուրդը ինչ վեհափառ պետք է ունենա։ Եթե Վեհափառ Հայրապետը հանձնած լիներ Արցախը։ Եթե Վեհափառ Հայրապետը իր ամանորյա ուղերձում որպես երկրորդ տարբերակ կոչ չաներ միասնականության, համախմբման, ազգային միասնականության գաղափարը առաջ չտաներ իր ամանորյա ուղերձում։ Եթե որպես տարբերակ, երրորդ տարբերակ, Վեհափառ Հայրապետի ամանորյա շնորհավորանքի մեջ ես չլսեի խոսույթ, որ մենք պիտի որպես ազգ, որպես ժողովուրդ անսասան մնանք մեր հավատքի մեջ։ Քանի որ ձեր նման մանրապճեղները եղել են ու լինելու են միշտ։ Միշտ։ Ձեր պակասը չի եղել։ Հակառակ պարագայում ծովից ծով Հայաստանը չէր մնա կես բուռ, մեկ էլ կես մարշրուտկա ժողովուրդ, որի կեսը հնդիկ ու պարսիկ են։ Սխալ եմ ասում։ Վեհափառը Արցախը հանձնել, ինչ ես եկել Վեհափառի հրաժարական պահանջը։ Մի անգամ մոտեցել ես այդ արշավը կազմակերպող ծծերով բոզի տղուն եւ ասես. լավ, ես եղել եմ գեներալ կամ գեներալ Կարեն Շաքարյան։ Ատենց ասեմ, ահա։ Մենք Արցախի գեներալի ծերտով կերանք հազարավոր տղեկի գլուխ, առանց հասկանալու, հա, որ մենք խաղում ենք Նիկոլի խաղը, որ կարելի էր այդ 7 շրջանը տալ ու թուրքը դրանով կբավարարվեր։ Հետո կարելի էր խոսել Արցախի հարցի ինքնորոշման մասին։ Չէ, ձեր նման բոզի բալեքը 6-ից 7 հազար երեխու տարան պարկսին Եռաբլուր, հետո հելան ասին մենք գեներալ ենք, կոխեմ ձեր նման գեներալը։ Մեկ դու, մեկ Էդվարդ Ասրյանը ծնունդով հադրութեցի։ Դուք եք գեներալ։ Բա ես մի հստակ հասկանում եմ, որ Եռաբլուրը, Եռապատկողը մենակ Նիկոլը չի ելել, ձեր նման բոզերն են եղել, հոգեպես բոզերը։ Եթե դուք իրոք ունենայիք հրամանատարին հարիր, հրամանատարին հատուկ հոգեբանություն, եթե դուք զգում եք, որ մարտական դաշտում դուք մի հատ Կալաշնիկով ավտոմատով, հավատալով ոմն աչկարիկ բոզի տղու, որ Ստեփանակերտի օդը փակալ ենք, կա, չէ՞ մի հատ Բաքվի բանտում չայ է խմում, պորջը, այն կամերսանտ պորջը, որ 70 հազար հատ ռուսական անձնագիրը մնաց դարակների մեջ, չբաժանվավ Արցախցուն, ում շնորհիվ Նիկոլի եւ Արայիկի, որից հետո թուրքը խռսկուտ է թե կրակեր Արցախցու վրա։ Մի հատ կա, չէ՞, պորչ, ընդ նստած, կամերսանտ բոզի տղա։ Եթե դուք որպես հրամանատար չունեք հրամանատարական հատկություններ, այլ գեներալի այդ կոչումը դուք առել եք քեշ փողով։ Հա? Ինչի հայ ժողովրդի ոսկե սերուցքը տարաք պարկսիկ հողի տակ, քունեմ ձեր նավարը։ Պարզ հասարակ օրինակ։ Ստե մենակ հարցը Նիկոլը չէ։ Ես միշտ քլնգել եմ Նիկոլին ու քլնգում եմ Նիկոլին, բայց մենակ Նիկոլով հարց չի որոշվում։ Նիկոլը երբեք չէր կարա հանձնել Արցախ, եթե նմանատիպ ղախպի բալեք չղեկավարեին Արցախի զինված ուժերը։ Եթե նման ղախպի բալեք չլինեին հրամանատարներ։ Զինվորը մարտական 6 ամսվա ծառայող, 2 ամսվա պրիսակ տված, հա? Ինչ գիտի հյուսիս հարավը որն ա, որ տանում էիք ուռալերով լցում էիք դաշտերի մեջ, ավտոմատը տալում էիք ձեռը երկու հատ մագազինով, ասում էիք ում տենաք խփեք։ Դուք չէ՞ պետք է այդ ամեն ինչը կազմակերպեիք։ Դուք պիտի ունենայիք боевой задանի։ Այ այստեղ արդեն կարելի է սրբադասել Բաբայան Սամոյին։ Որոշակի վերապահումներով, հա։ Կապ չունի Բաբայան Սամոյի քածը, Արմինեն լավ էր ապրում Ղարաբաղի շրջափակման վաղտ։ Մե ջիգարով աղջիկ, թեդի որտից գիտեմ, կամ չի հիշա։ Բա։ Ու ձեր նման պորջերը տարել են մի ողջ մատաղ սերունդ, հա, ազգի սերմնացան, ասել Պավլիկ Մանուկյանը, ով հիմա կալանքի տակ է, ով ոչ մեկի մերը չի քունել ձեզնից, բայց պետք է քուներ վաղտին։ Տարե փակել եք, ասել եմ 25 պլյուս։ Դուք եկել եք հələ այնքան լկտիություն ունեք, որ Արցախ գոյություն չունի ձեր նման հրամանատարների շնորհիվ Արցախը Նիկոլը վերցրեց, թղթով տվեց թուրքին։ Նիկոլի կնիկն էլ են, որ շպագլակի կնիկ գլխակը դրել էր ու ասում էր. «Ես էտա Ելիզավետ թագուհու, էտա մորքուրի բաջանաղի քուրն եմ կամ աղբերն»։ Դե ինքը որցոտ ա մի քիչ, էլի։ Ասում ա պուպուլիկ էլ ունի։ Այսօր եկել էր պատարագի գլխարկով։ Նույն պարագայում Նիկոլ Փաշինյանն ասում է ինքը պիտի մաքրազարդի եկեղեցին։ Եկեղեցական կանոնադրության մեջ, մեր հավատքի, մեր դավանանքի մեջ չկա գործառույթ, չկա դրույթ, ճենջա զավռներ, որ հայ կինը նամուսի նվիրված, պատիվ, նամուս ունեցող հայ կինը իրա գլուխը ծածկում ա, մտնում ա եկեղեցի, մասնակցելու ժամերգությունների, մասնակցելու եկեղեցական արարողակարգի, քանի որ դա համեստության նշան ա, դա քրիստոնյա կնոջը վայել ինչ որ գործառույթ ա, այլ ոչ թե պոռնո Հռոմի պապի գլխարկը դրած, մեդալյոնն, եսիմ ինչ խեռի զնակով դոշին կապած, եկավ մտավ էտա եկեղեցի։ Մեր Փաշյան ուր խցեր էր։ Նաֆարա քունեմ ուր խցեր էր բեսոմ։ Ասում ա կնիկ եկե Չինաստան, պատարագ կենենք մի խումբ ուխտադրուժների հետ։ Կարեն Շաքարյան, դու կարող ա Արցախում Էդվարդ Ասրյանի պես ես ղեկավարել զորքը։ Այն մի հատ բոզի տղա կա, չէ՞, Հայաստանի գենշտաբի պետ։ Էդվարդ Ասրյան, քո հետ եմ։ Քունեմ էլածդ։ Այն որ ասում էիր, շրջապատալ ենք, սոված են, մնացալ քինական են։ Այն ադրբեջանցիքին, որ կարելի էր կալմեջ անել, հա։ Հասարակ օրինակ, գտնվում են ՀՀ սուվերեն տարածքի վրա։ Ասել հələ գյալբուրը, արի քունեմ նաֆարատ։ Թևեր կապում էիր ու ասում էիր, մեծարգո Իլհամ, Իխլամ, ասել Արզաքանցյանը։ Ես որպես Հայաստանի ղեկավարություն, որպես Հայաստանի ոչ բարով ղեկավար կազմ, քո բանտերում ունեմ տանջվող, խոշտանգվող երիկամները օտար երկրներին, այդ տղեկի երիկամները ծախվող ռազմագերիներ։ Այդ տղեկին դո եձինի ղրկում ես հետ, քո սոլդատներին տալու եմ քեզ։ Սրանք իմ խեռին հեշտ չեն, չէ ծծցնում եմ տեղում։ Կարայք անեիք, կարայք, բայց ինչ արիք։ Մենք էտա մարդասեր ենք։ Չեմ գալի, գնա, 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 հեսա գամ, գնա։ Կերավ քրքրեց։ Կարայք անեիք։ Կարայք։ Վախի չարիք։ Դուք էլ եք մարդասեր։ Ձեր որ մարդն էր այդ մարդասիր, որ բջիջներն էր մարդասիրական տարեր պարունակում իրա մեջ։ Բան չի նույն ձեր խաղաղասեր Ադրբեջանը երբևիցե չի խոսում մարդասիրությունից։ Երբ որ հայկական ինքնաթիռը վերադարձավ Ադրբեջանից եւ բերեց գլխատված զինվոր, ձեր սրտով էր պորճեր, հա։ Ինչի դուք չեք խոսում մարդասիրությունից, երբ որ մեր տղեկը մինչև օրս, եթե նրանք կան, տղեկ ասելով նկատի ունեմ շարքային զինծառայողներին, այլ ոչ թե Արայիկ Հարությունյանին։ Խոշտանգվում են Բաքվի բանտերում։ Հա։ Խի չեք խոսում։ Պորճեր, ձեր նմանի պատճառով չի որ մենք 15 թվին ունեցել ենք ըստ թուրքական տվյալների 1.5 միլիոն զբան։ Զոհված, կոտորված, մորթված հայրենակիցներ։ Հա։ Եթե դուք իրոք գեներալ եք, եթե դուք իրոք չկարողացաք Արցախը պահեք, բայց դուք Նիկոլի հետ ձեռ տված Արցախը տվիք թուրքին, կոտորելով մի ողջ սերունդ, 3 սերունդ կոտորելով, պառկցնելով հողի տակ։ Կարեն Շաքարյան, այցելել ես Եռաբլուր։ Հա։ Դու գեներալ ես, գեներալը դա վատ կոչում չի, ցածր կոչում չի։ Այցելել ես Եռաբլուր։ Մի անգամ նայել ես տղեքի նկարներին, ասես, տղեկ, կներեք, որ մենք չկարողացանք Արցախը պահենք հայկական։ Մի անգամ եկել ես խոսքը եկել ես Նիկոլ Փաշինյանի կոչով, մասնակցում ես ինչին։ Կաթողիկոս վտարելուն մայրաթոռից։ Մոտեցել ես, ասես, Նիկոլ Փաշինյան, մենք, որպես հրամանատարներ էլ եմ կրկնում, պայքարեցինք Արցախը, որ մնա հայկական։ Դու խե գնացիր Պրահայում ճանաչեցիր Ադրբեջանի մաս։ Հա։ Ասում եմ գնա, հեսա կգամ, խե ես գալի։ Մի հատ ուրում որ ջարդի, ես չեմ։ Հետո կտամ։ Կտամ հետո։ Հիմի հարց, այդքանով հանդերձ։ Դուք ո՞վ եք, արա, որ որոշեք, որ կաթողիկոսը պիտի գնա, թե չէ։ Տես, սաղ ելան ինձի զանգող։ Ստեն ասե, չէ, մարդ պիտի հենց խոսում ես, մեր ընկերները զանգում են։ Արա, լավ, դուք նամուս, աբուր, ամոթ հասկացողությունը գիտեք։ Էլի եմ կրկնում, երեկ կամ երեկ չէ, միս օրն եմ խոսացել։ Մարդ, որ գնում է ինչ-որ բան առնելու, ինչ օրինակ բերեմ։ Չկա Եգոր Զաժիգալկյան։ Ան հələ, այ թե գրպանումս լինի, գրպանումս։ Երկու հատ զաժիգալ կա։ Տեսեք, հասարակ օրինակ։ Երկու հատ կրակայրիչ։ Երբ որ գնում ես առնելու, հասարակ զաժիգալ կա, չէ՞, ասենք 20 ռուբլի ա, 30 ռուբլի ա։ Մի հատ վերցնում սենց վառում ես, տենում ես վառում ա, թե չէ, նոր առնում ես։ Կամ զաժիգալկի լավ ու վատը հասկանալու համար պտի հասկանաս որն ա լավ ֆունկցիոնիրովատ անամ։ Եթե դուք որպես 10 եպիսկոպոսներ ուզում եք, որ ես էլ համոզվեմ ձեր հետ, ասեմ վեհափառ պտի գնա, ուրեմն ինձ ցույց տվեք, որ դուք ունեք ավելի լավ բարոյական հատկանիշներ։ Դուք ունեք ավելի շատ եկեղեցական դավանաբանության նվիրված կրթություն։ Դուք ունեք ավելի շատ, չգիտեմ, Աստծուն նվիրվելու միտում։ Բայց դուք ցույց չեք տալի ինձ, դուք ինձ որպես շարքային քաղաքացու ու իմ նման հազարավոր հայերի ցույց եք տալի ձեր 8 ամսական հղի փորը։ Ես որպես շարքային հայ համացանցով տենում եմ ձեր Բենթլիները եւ, չգիտեմ, Toyota Camry-ները։ Հետո հլնում ասում եք կաթողիկոսը վատնա, պտի հեռանա։ Հարց եմ տալի, դուք ինչով եք տարբերվում կաթողիկոսից, որը ձեր ձևակերպմամբ հեռացել է քրիստոնեությունից, քրիստոնեական սկզբունքներից։ Ինչով եք տարբեր։ Ցույց տվեք մի քանի հատկանիշ։ Ղազագրով։ Այսինքն Արցախը զավթած ոմն բոզի տղա հարևան երկրի նախագահի հետ, ում գիրքը մեր երկրում նստած բոզի տղան գրկած նկարվել էր։ Շուշիում ստորագրում է մեմորանդում, թուրք-ադրբեջանական միացյալ համատեղ մեմորանդում, հուշագիր։ Դուք դրա փոխարեն ստորագրում եք ղազագիր։ Հա, լավ, թուղթ ստորագրեք, որ դուք անկախ ամեն ինչից պիտի մեր ժողովրդին բերեք մի հայտարարի վրա։ Չունենանք մենք Նիկոլական, Սերժ Սարգսյանական, Ռոբերտ Քոչարյան, այդ է անեիք։ Ես էլ ասեի, ախպեր, լավ բան արին մեր հոգևորականները։ Գեներալ է կոչվում։ Քո նման գեներալ մի հատ էլ իմ տրուսիկի մեջ կա։ Ասեմ ինքը ավելի խիզախ է։ Պոպոկ պնդուկ ուտելու վաղ, մեղրով։ Խիզախ։ Քյալեն թափած է, էլի։ Բայց ինքը հատուկ նպատակը տրված տեղեր է այդմ։ Ձեր նման անկապ չի լրս, դե քուչեքն շռելով ման գալի, ոնց որ դուք եք դառել։ Շան ճուշ պլորներ։ Արա դուք չեք հասկանում, դուք ձեր ավտորիտետը հավասարցնում եք զրոյի։ Ա չի իր գնացել, կայնեն դե, Կարեն Շաքարյան։ Վեհափառը հեռացավ։ Չէ, չէ։ Դու քո քայլերով եկար հավասարվեցիր չոլի չաթլախի կարգավիճակի։ Թե տես չի։ Կամ մի հատ Տավրոսիկ կա, այդ Թալինի քաղաքապետն ա, Վինխերի ծայրն ա։ Իմիջիայլոց գեներալներից խոսալուց, դուք ձեր գեներալներով չէիք ասում, լոխ Արցախը մունք ենք պահալ։ Բա հետ հունց եք պահալ, հա? Հունց եք պահալ Արցախը, որ Արցախ չկա։ Արցախի հետ միաժամանակ, բացի Արցախը հայերից, որ տղեքը զոհվան, ձեր հրամանատարության ներքո, զոհվեցին Հայաստանի բոլոր մարզերից տղեկ, հավատալով ձեր նմանների հրամանատարական փորձին, վստահելով։ Բա դու չի ինքնասպան չեք եղել դուք, այդքան տղու մահվան պատճառ, պատասխանը ով պտի տա։ Հա? Կարեն Շաքարյան, դու Արայիկ Հարությունյանի հետ բունկերում էիր։ Ջալալի, հա, պատերազմի վաղ։ Բունկերում էիր։ Եթե բունկերում էիր, մի հատ հասարակ հարց քեզ։ Խեր ծծող Ռոման Բաղդասարյանը, սրապոնով շինվող, ինչ էր անում բունկերում Տիգրան Ավինյանի հետ։ Համբալի տղու հետ, Օփել քշող համբալի տղու հետ։ Ինչ էր անում բունկերում։ Իրանցից որ մեկն է ռազմական փորձագետ։ Կասես մի հատ։ Հա? Ծայրագնդիկ։ Արա այդքան տղու մահվան պատասխանը, փոխանակ դուք գլուխներդ կախեք, էթակ քանի ձեր լավը չի քունվե, գլուխներդ կախ ապրեք։ Դուք հələ հելեք կեսեք я тоже осетрина։ Հորի։ Հա? Դուք ձեզ ինչ осетрина, այ ճենջազավռներ։ Դուք էդ ոնց դուք գիտեք ում եք նմանվե։ Վազգենի աղբորը։ Այն որ չկարացավ, ինքը այդքան դուխ ռիսկ չունեցավ սպարապետի արձանը դուրս բերել Շուշիից, որ թուրքը պղծեց Վազգենի արձանը։ Բայց ինքն Էջմիածնի փողոցները չափչփելով կոֆեի բաժակը ձեռ ասում էր լավ ա լինելու։ Էտեք։ Մեկ էլ մի հատ շոֆերի շոֆեր ուներ։ Դրա մասին չեմ ուզում խոսամ вообще։ Ստատուսներ ա գրեմ, զատիկ ա շնորհավորեմ, ճենջազավառ։ Ախ։ Խոռոփ։ Էդ չեք դուք արա։ Այ մարդ գնաց կաթրիկոսը ձեր ուզածով, չէ, չէ։ Բա հորիակ ելեք խայտառակ եղիք։ Հելեք, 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 ինչքան շատ հելեք, այնքան լավ։ Գոնե դեմքով ճանաչենք էլի։ Ինչ վատա որ։ Ինչ վատա, ճանաչենք էլի, կարան շաքա, էլով գանդե։ Հիմի Թալինի քաղաքապետ, այդ Մինետավրոսա, Մինետա, այդ ով է, այդ Մինետի սիրահարը։ Գյադա, դու որ կրեդիտով, իպոթեկայով չայ էիր խմում, քո տարիները մոռցել ես։ Դու վի խեռի ծայրն ես, քունե մելացդ, որ հելել ես, ասում ես, դուք նկարելու իրավունք ունեք, այն որ հարձակում ես գործում եկեղեցու վրա։ Ում համար ես հարձակում գործում։ Որ եկեղեցի ով մտնի։ Արժանիքներ ունեցող մարդ, թե ողջույն բոզի տղա տիտղոսակիրը։ Հա? Արա դուք ամենագլխավորն եք մոռանում, է։ Դուք պաշտպանում եք մեկին, կանգնում եք մեկի կողին, ում հայը շարքային հայ է, այ մարդ սյունեցին, հա։ Ասեց ողջույն բոզի տղա, ու այդ մարդը ձեն չհանեց։ Ծպտուն, այտենց մարդ գոյություն չունի։ Ինքը Նիկոլ ընդ չէր։ Բայց որ խոսում են ինքնասիրությունից, դուք հմեն այդ գոռակ, մենք ամենաինքնասերն ենք։ Իմ ալա կեղի այդ մալը, չի, սիկովկա չեղի, է։ Չեղի այդ մալ, չեղի այ մար, չեղի։ Այդ կադրերը թարմացնեմ համացանցում, որ ասում է, բարե, ողջույն ժողովուրդ ջան, ինձ ասում են ողջույն բոզի տղա։ Դուք այդ մարդուն անվանում եք պարոն վարչապետ։ Հա? Այտենց մի հատ պարոն վարչապետ էլ չգիտեմ։ Այն աշուն այդ դերի մեջ, ոտն բարձրաց շռեց։ Մա Նիկոլի պես։ Մի հատ էլ շան փաչեկի արանքը կա։ Ինչ եք ուզեք, ինչ եք տվել մեր ժողովրդին, բացի վշտից, սուգից, կսկից, ինչ եք տվել, չեք կարում հետ վեկալեք։ Այ ղախպազավռներ, ինչ եք Արա հարց, ասեմ, լավ, դուք ձեր խմբով իմ ժողովրդին, մեր հայ ժողովրդին տվել եք ուրախություն, չգիտեմ, տոնակատարություն։ Ոչ, դուք են ղախպի տեսակն եք, հայի ղախպ տեսակը, որ Ջերմուկյան դեպքերի տարելիցի օրը Հրազդանում կազմակերպեցին ֆեստիվալ։ Բայց Ջերմուկյան, երբ Ադրբեջանը խախտեց ՀՀ սուվերեն տարածքը, մտավ Հայաստան։ Խոշտանգեց մեր կին զինծառայողներին, մատները կտրելով, մարմնի մասերը կտրելով։ Դուք էդ չեք այդ ծայրամ գնդիկներ։ Հա? Ու այդքան հետո դուք Նիկոլին ասում եք պարոն վարչապետ։ Ու այդ դեպքերի օրը, որ զոհվեց 240-ից ավել մարդ, զինվոր, ձեզից ոչ մեկ չասեց, տո նաֆարատ քունեմ, անինքնասեր բոզի տղա, սքոր հայտարի։ Բախի չեք ասում։ Այդ զոհված տղեկը, որոնց դիակների վրով քայլում էին պոռնոզավռները, արժանի չէին հարգանքի մատուցման, հիշատակի օրվան։ Բա ինչի են արժանի այդ տղեկը։ Զոհվեցին հանուն ոչնչի, հա, զոհվեցին հանուն ձեր նման ոչնչություն բոզի բալեքի, հա? Լուրջ եք ասում։ Դուք այդքան արժանիքներ ունեք, որ այդքան տղա զոհվեր հանուն ձեր նման բոզի բալեքի։ Հա? Տավրոսն ա մարտռը, մինոտոզավրը։ Տավրոսն, Լուլուն, Ալփի Դավոյանը։ Ալփին բան չեմ ասի, լավ։ Չեն չի չեմ ասի որ։ Աղունիկներ ձեռքելիս եւ սուսաներ ձեռքելի, ոտքելիս սալից իցա ես խաղակ։ Է որ նայում ես դեմքին, ասում ես լավ ես Լեյլը դորից եկավ։ Լեյլ, որ կեղծը թափում ա մազարից։ Կեղտ։ Զզվիս պրոստը։ Կսես լավ, ինչքան պիտի մարդ խմի, որ սրան որպես կին նայի, էլ, նայի, ասի ցանկանում եմ քեզ։ Եղք, կզզվեմ ես։ Հույ։ Հովիկ Աղազարյան, դեռ բան ասող, Տավրոս, էդ դու վին հեսի տնօրենն ես, որ հելել ես մարդկանց ասում ես, դուք իրավունք ունեք ինձ նկարես։ Ա չէ, դու անտեսան նման հուրի փերի ես, ինչ ես, մենք պիտի իրավունք ձեռք բերենք, որ քո նման մինետոզ ավրին նկարենք։ Խագյա դա։ Էդ իրավունքը մենակ մեր պարոն Փաշյանինն է, որտեւ ինքն համ ծծերով է, համ էլ անկոտրելի։ Շուքուրզադեի զանգուլակների հետ էլ խաղցել է վախտին։ Ասում է մոտիկից տեսել է։ Շատ մոտիկից։ Սենց ասում է տետ ա տետ, էլի։ Սենց է շնչել է, ասում է, բուրմունքը։ Ու սկսել է երգել, ոչ մի ծաղիկ, որ բուրմունքը չունի։ Ոչ մի հեցի տնօրեն քո նման չի կայնի։ Մեր Նիկոլ Փաշինյան ամենտեղ եղել է։ И огонь, и воду, и медные трубы, հմեն անցել է։ Չի շաս։ Որ չի շաս։ Մեր Վազգեն Սպարապետ էլ չիշի կարած վրան, էլ աղկու արեց։ Անկոտրելի է։ Քաքի տակից կելեր գորար, ես ընդդիմություն եմ։ Մեր քակոտ չէ, անկոտրելի վարչապետը։ Դուք գիտեք ում եք նման, ասի քաք հիշա, տեսան կուլտուրական եմ։ Քաքի բլոժներ կան, է, որ ասում են քաքի բլոժ։ Այդ սենց մեգունդ քաք մեր պարոն Փաշյանը գցում է դեմը, դուք ձեր գլորելով, կռիվ անելով այդ քաքի համար այդ մեկ։ Այդ չեք դուք։ Հա? Տավրոսն է մարդ տառը։ Բա, մինե Տավրոսը։ Ու գեներալը, գեներալը, Շաքարյան, այ լրիվ շեպակլակներ, գիտես, հետո ցիլոն, ցիլո չկար գլխին, բայց չէ, պալտոնը ստայաշի վարատնիկով հագեր էր, ակնոցներ դրեր, ասում ինձ մարդ չի ճանաչում։ Ոչ մեկ ինձ տեղը չբերեց։ Պարոն Փաշյանի, քո աջակիցները այդ հավքված ժողովրդի մեջ, այդ որ գրստում են, գղկում են, այտենց են փրկում եկեղեցին, այտենց են մաքրազարդում։ Դու էլ էդ ուդարնիկ նվագելով, անես գղկացիր շուշեքով փագել էին, ասում են, էսի կարող է մարդ կծի մծի, չէ՞։ Այդ դրա համար են փագել, թե քաքել էր տակը։ Բա։ Վանդակապատ, շուշապատ էտա տարածքում մեր պարոն Փաշյան ուդարնիկ էր խփել։ Տեսա՞։ Կապիկն քեզ օրինակ։ Կապիկ։ Լրիվ աբիզյան, էլի։ Հեսա այն կուխլարգն կդնի, այն որ ստե ռուսական դրոշն է, բայց ինքն հակառուս է։ Կգա կուկուրուզն ձեռան, այն իմոլը կուտա այդ կուկուրուզն։ Մեռ ասելով լենքին մի կոխա բերալ, բայց ինքը կարա, իրա բերանն էլ է լոճած։ Վախտին լոճել են անդիմադիր իրակաց վախտ։ Կգա կուկուրուզ ուտելու։ Մեր ցարի մոտ, բա։ Ցարի զանգուլակն այդ քաղաք է դա։ Եթե կասենց ոտն կպնի հայկական հողին, քենիկ սա մենք հակառուս ենք, մենք եթում ենք Եվրոպա։ Սա թերի նանը, սա դոմպն փռում արևին։ Հակառուսը։ Բա։ Լրիվ մնձրված վիճակ է մեր պարոն Փաշյան։ Չի կարամ քո, պարոն Փաշյան, լսիլ է։ Դու մեկ էլ քո ջնջուլապաշներ։ Այդ որ մոլի ձևով սիրում են քեզ։ Պարոն Փաշյան, այս դեմքիդ մի մասն չի ածռվել։ Կարող է քաքել են վրեդ միամիտ։ Ինսուլտի նշաններ է, գիտես։ Յալի բերան սպասի, գիտես։ Էդ Ալենին քիչ լսի, պարոն Փաշյան, գնացիք ուխտայերթի, Ալենն էր գլխավորում։ Ասում է, դեմից էթեմ, դեմից Ալենն էր էթեմ, ուխտայերթ էին անում։ Հետևից մեր Նիկոլ Փաշյանը նստած Ռոմանոսի վրա, պլեդով խփում էր Ալենի ոռին։ Ասում էր, էդ մենք եկեղեցին ազատագրենք։ Ուխտայերթ էին անում։ Ձիու մազերից էր պլեդը։ Ահա։ Ֆանտազիային որ զորատալ եմ, չէ՞։ Եվ մենք մնձրվենք, օդնակլասնիկով, ասես, մնձրվենք, փռվենք արևում։ Մենք մեզիկ տպենք ասֆալտներում, հա։ Բայց սեր կար մեր պարոն Փաշյանի աչքերի մեջ։ Էն հիմա սեր կար, տեսար։ Կնգան էր տեսե։ Առանց հասկանալու, որ կնիկ իրանցքի Ռոմանոսի տեղ չի դնելու։ Ինքը նդե չինացի տազաների հետ ա կետ նստում, վեր կենում, արդեն չիներեն ա խոսում, ունտյումպին։ Բա։ Ասում ա ուղղայա ջպիտը դառել հորիզոնական։ Չինացիքի մոտ ասում ա տենց ա։ Յա, չինուհի սիրած չեմ ունեցել, չգիտեմ։ Չգիտեմ։ Ասում ա իրա ուղղայա ջպիտն արդեն հորիզոնական ա։ Խա, շենքում էին խոսում։ Խաբար չէ։ Պարոն Փաշինյան, մյուս ուխտա երթը դիեփա, մեր քնձխ եմ ասում, մեր անկոտրելի վարչապետ։ Մե երկու վագոն ա չինացի բեր հետդ։ Կնիկ չի կարեմ բերի։ Բա ինքը ինչ ա կարեմ բերի։ Մենակ ասում ա իրա կնիկն խարխից երեխա ա կարեմ բերի, բերեմ ասում ա, Նիկոլ Փաշինյանը սի քոնն ա։ Մեր Նիկոլն։ Կենսագրականն եմ կարդում մեր պարոն Փաշինյանի։ Կմնձրվեմ, ով էր գրե։ Արտուր Չախոյանն էր գրե։ Էն կլիմաքսից քայքայված են, օլիգոֆրենիկ դեմքով են, գյադեն։ Էն որ ֆեյքերի բան ա, պոակ ա պահում։ Նիկոլ Վովայի Փաշինյան, ծնվել է Ենոքավան տեղ, դոմփել է Ղազուբատ, էդի գրած չէր։ Առաջին սեռական փորձը ձեռք է բերել իրանց գյուղի շների վրա, գրած էր վերջում, ամուսնացած է, ունի 4 երեխա։ Սա թե արև մեռի, թե մեր Նիկոլ Փաշինյան ամուսնացած է։ Մե մարդ ոնց կարա պայքարի եկեղեցու մաքրազարդման համար, ով սենց խոռոփե ու թքել է ԶԱԳՍ-ի ինստիտուտի վրա։ Մենք էլ հանդիսանում է երկրի վարչապետ։ Ասում է, ես ամենաբարոյականն եմ։ Այնքան բարոյական եմ, որ բարոյականությունը այնքան շատ է մեր պարոն Փաշինյանի մեջ, ծծերից հա դուրս գալ եմ, էլի սենց մեծանում է։ Տեսալ ես խշտկցել եմ պտկները։ Ոնց որ էրինջ կովը լինի։ Այնքան բարոյական է։ Ոչ ԶԱԳՍ-ով ամուսնացած է, ոչ երեխեքի հերերը գիտի ով են։ Ատանց մի հատ հումոր կա, այն անգամ ասի մի հատ էլ, սենց զավզկնալով պատմեմ, էլի։ Ասում է, Նիկոլն առավոտ դուռն բացում է, Աննային ասում է, «Բարև», ասում է, «Здравствуй, мать четверых детей»։ Դե Աննան խոտակ մնացող չի։ Աննայի խելեն գիտես ով է։ Կարլ Մարքսիստը մի հատ կար, չէ՞։ Մա Նիկոլի զոնքաջետ, որ in and out движение արե։ Խա, Տուրուբերան նահանգում։ Ասում է Նիկոլան, Նիկոլի Աննան խայթե Նիկոլին, ի պատասխան ասել է, «Здравствуй, отец двоих детей»։ Բա։ Բայց որ ասում է двоих, էդ էլ է կասկածի տեղ տալը։ Մեր պարոն Փաշինյանի մոտ հեմոֆրոդիտ վիճակ է, ինքն չի ջոկում։ Հեծանիվ քշելուց հետո, չէ, որ ասում է, «Уехал сын, приехал дочь», առանց իձելնիկ էր քշում։ Տեսարի մարդ ցխկված ցեխերի մեջ, ինքն կխոսա բարոյականությունից։ Ու մեկը չի ասում, պարոն Ճենճ, այդ փորդ լխտիկ, այդ կոխ ոռդ, այդ փդած ատամներդ վերցե, սենց ճռռալով, որ հեծանիվի վրա կեթաս, այ ճենճազավառ։ Ո՞ւմ ա ինչ ցույց գիտես, մեզ ա խայտառակ կենես։ Է։ Մգա գեներալների հույսին ա մնացել, Արցախը հանձնած, Արցախից փախած գեներալների հույսին ա մնացել մեր պարոն Փաշինյանը։ Ճիշտ ա, ինքն անհույս ա որպես տղամարդ, բայց գեներալների հույսին ա մնացել։ Նիկոլ Փաշինյան, կարող ա մյուս լայվն 96 պլյուս ֆորմատով անեմ, չոտա քո զոմբիներ խույվորել են, հաբրգել են էլի YouTube-ի մեջ։ Աղջկա անուններով Ելենա Սողոմոնյան, անցի ֆուրակ գրեմ։ Ու անցի ամոթս որ կորցնեմ, մտեմ գրեմ, աղջիկ ջան, ինչով։ Արդեն աղջկա անուններով ֆեյք էջեր են բացում YouTube-ում։ Մամայա դոմփազները։ Եթիմ են, էլի, եթիմ։ Մեր պարոն իշխան եթիմ կա, մեր պարոն Փաշինյանի կողերն ա։ Կառավարական նիստերը նայում ես։ Եթիմների հավաքածու։ Դե դու մորայի Հելլոուինի պրազնիկ անում։ Հեծի տնորը, տեն ասեն հեծ Ռոմանոսինը չի չես տալեն Վենեսուելայի նախագահ։ Տեսար դե դու մորայիկն ինչ էր ասել, աղո։ Հզոր է դե դու մեն։ Ասում է, մեր տատիկներն ասել են, լույսը մի քիչ օգտագործեք, որ էլեկտրոստանցիաները պաժառ չընկնի։ Բա մենք դեռ գտնվում ենք 91 թվականին, մեզ լույս չկա, մեզ հիչ լույս պետք չի։ Առանց հասկանալու, որ լույսը ամեն քայլափոխին կա, նաև բարև ա տալը մեզի։ Հիմի ասում է, պաժառ ա գիտան էլեկտրոսեցերն, շարը գցեն դաշի սամոյի վրա։ Քսան ինքն չի վերանորոգե, չի բարենորոգե։ Բայց բարիություն արեց, էլի։ Ուրեմն էս 7 տարվա մեջ մի հատ համաներում չարեց։ Մեր գերագույն, ուզում եմ ասեի բոզը, չէ, մեր գերագույն վարչապետը։ Բայց Սամվել Կարապետյանին թողեց նոր տարվա օրով, ազիզ օրով, ասեց գնա, գնա նոր տարի արա։ Լավ արեց, բան չասի։ Հեչ բան չասի։ Մեկ-մեկ բարի անում էր, գիտես։ Այտենց կլիմաքսից քայքայվող մարդիկ այտենց բարի են ելան տարին մեկ։ Քայքայվել է մեր պարոն Փաշինյանը։ Երևի այսքանը։ Որ շատ չխոսամ, էլի, թե չէ ես խոսալու թոշակ եմ ստանում, խոսալու պրոբլեմ էլ չունեմ։ Ոչ բառամթերքի խնդիր, ոչ էլ ոչ մի բան։ Ես կուզեմ տնամ էլ ինչ պուպուլիկասերներ կմտնեն ասպարեզ պահանջելու վեհափառի հրաժարականը։ Վայ թե մեր վեհափառն ուզում է հմենին կուշկի մի տեղ, դե մն սրընդեզնա, չէ՞։ Կոժրտա վառի հեմենին։ Ինչ կլինի որ։ Խթո մեր վեհափառն էլ մի օրով ըլնի Ներոն կայսրը։ Պաժառտա սաղին, ինչ կլինի որ։ Նայք էլ ֆռան գողերը Զիլինը ասելով, փոխինձ ու աղանձ ուտելով։ Պտպտիկ, կուտաս։ Չէ, չէ։ Երևի այսքան կապի մեջ պարոն Փաշյան одноклассникով։ Գացինք։